Ուզում եմ պատեհ առիթ օգտագործեմ, քանի որ դպրոցների մասին խոսեցինք, եւ ես ուզում եմ զուգահեռ խոսել նաեւ գոնե միջանկյալ, թե ինչա տեղի ունեցել մեր ուսուցիչների վարձատրությունների հետ 2025 թվականի սեպտեմբերի արդյունքներով, որովհետեւ կախված ծանրաբեռնվածություններից երևի փոխվում են։ Հայաստանում այսօր սեպտեմբերի դրությամբ կա 2118 ուսուցիչ, որը ստանում է 300 հազարից մինչև 400 հազար դրամ աշխատավարձ։ 863 ուսուցիչ ստանում է 400 հազարից մինչև 500 հազար դրամ աշխատավարձ։ 109 ուսուցիչ ստանում է 500 հազարից, ներողություն եմ խնդրում, ոչ թե վարձատրություն, ճիշտ բառը վարձատրությունն է, այսօր ինձ նախարարությունից զգուշացրեցին, որ չասեմ աշխատավարձ, ասեմ վարձատրություն։ Խոսքը վարձատրության մասին է, որովհետև տարբեր բաներ կան, ներառյալ տարակարգ եւ այլն եւ այլն։ Ուրեմն խնդրում եմ աշխատավարձ բառի փոխարեն կարդալ վարձատրություն։ Ուրեմն 2118 ուսուցիչ 300 հազարից մինչև 400 հազար դրամ վարձատրություն, 863 ուսուցիչ 400 հազարից մինչև 500 հազար դրամ վարձատրություն, 109 ուսուցիչ 500 հազարից մինչև 600 հազար դրամ վարձատրություն, 22 ուսուցիչ 600 հազարից մինչև 700 հազար դրամ վարձատրություն եւ 2 ուսուցիչ 700 հազար դրամ եւ ավել վարձատրություն։ Այսինքն, ընդ որում, հիմա տեսեք, երկու ուսուցիչ ունենք, որ 700 հազար դրամ եւ ավել վարձատրություն են ստանում։ Ես նախարարի հետ քննարկում եմ, ասում եմ, այն ինչ որ անում են այս երկու ուսուցիչները մեր հարգելի եւ ստանում են 700 հազար դրամից ավել ամեն ամիս, ամեն ամիս ստանում են 700 հազար դրամ եւ ավել վարձատրություն։ Սա կարող է ցանկացած ուսուցչի հասանելի գործընթաց է, թե ինչ որ մի բան կա, որը հասանելի է միայն եւ միայն բացառապես նշված երկու ուսուցիչներին։ Եւ բնականաբար նույնը հասանել է, ինչ որ իրենք անում են եւ ստանում են, հասանելի է նաեւ մյուս բոլոր ուսուցիչներին։ Սա շատ կարեւոր արձանագրում է։ Այսինքն, այսօր Հայաստանի Հանրապետությունում ուսուցիչը կարող է ստանալ 700 հազար դրամ եւ ավել վարձատրություն։ Ես իհարկե թեմայի հետ ուղիղ չի առնչվում, բայց քանի որ մենք հոգեբանորեն կամ ինչ որ ձևով կապում ենք իրար հետ, ես ուղղակի առավոտյան խնդրեցի եւ ստացա նաեւ շարքային կազմի պայմանագրային զինծառայողների վարձատրությունների ցուցանիշները։ Շարքային պայմանագրային 1559 զինծառայող ստանում է 300 հազարից 400 հազար դրամ վարձատրություն, 1156 զինծառայող 400 հազարից 500 հազար դրամ վարձատրություն, 523 զինծառայող շարքային, այսինքն որևէ կոչում չունի, ոչ եֆրեյտոր, ոչ սերժանտ, ոչ մի կոչում։ 523 զինծառայողը 500 հազարից 600 հազար դրամ վարձատրություն, 244 շարքային զինծառայող 600 հազար դրամից 700 հազար դրամ վարձատրություն եւ 31 զինծառայող շարքային 700 հազար դրամ եւ ավել վարձատրություն։ Կրկին, էլի ես հատուկ հետաքրքրվել եմ։ Արդյոք 700 հազար եւ ավել դրամ վարձատրություն ստացող զինվորի պայմանները հասանելի են նաեւ մնացած բոլոր ցանկացած այլ զինծառայողի։ Իհարկե պարզ է, չէ, խոսքը զորատեսակի մասին է, ատեստավորման արդյունքների մասին է եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ սա նույնպես հասանելի է ցանկացած զինծառայողի։ Եւ սա նույնպես շատ կարեւոր արձանագրում է, որը մենք պետք է անենք։ Հա, նաեւ ասեմ, որ հիմա նոյեմբերի 8-ից սկսվում է ատեստավորման նոր շրջանը եւ այսօր առավոտյան տեղեկացա, որ ավելի քան 8000 ուսուցիչ դիմել է ատեստավորման համար։ Եթե հիշողությունս չի դավաճանում, սա ամենամեծ թիվն է, որը մենք ունեցել ենք, այսինքն դիմողների, ինչը նշանակում է, որ ատեստավորման գործընթացի նկատմամբ հետաքրքրությունը եւ վստահությունը ավելացել է եւ սա շատ կարեւոր գործոն է, ինչը նշանակում է, որ մենք արդեն հունվարի կամ դեկտեմբերի արդյունքներով աշխատավարձերի այս սանդղակում կունենանք թարմացումներ եւ բոլոր ուղղություններով հույս ունեմ, որ բարձր աշխատավարձ ստացող ուսուցիչների թիվը կավելանա։ Ես այն չի համար եմ ասում, հիմա օրինակ կառավարության նիստերում չկա այդպիսի բան ավելացնել ուսուցիչների աշխատավարձ, որովհետև ասում եմ, ամեն ուսուցիչ, կառավարությունը ստեղծել է մեխանիզմ, ամեն ուսուցիչ ինքն է որոշում իր վարձատրության չափը։ Հանրապետությունում երկու ուսուցիչ կա, որ որոշել են, որ իրանք պետք է ստանան 700,000 դրամ եւ ավել աշխատավարձ, եւ ստանում են։ Վարձատրություն, հա, ոչ թե աշխատավարձ։ Շատ լավ, վերադառնալով 44, համեցեք, պարոն Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, ուղղակի ուզում եմ ուրախությամբ ասել, որ ուսուցիչների ատեստավորման հետ կապված ամբողջ գումարը, որը նախարարությունը ներկայացրել է, ամբողջը բյուջետավորված է 2026 թվականի համար, հետևաբար մենք որևէ անհանգստություն չունենք, որ այդ բոլոր դիմաց Մենք դեմ չեք, որ բոլորը գերազանց ստանան։ Այո։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։